Մեր մրցույթի հաջորդ հաղթողն է Դավիթ Փանոյանը, 9 տարեկան, Ամերիկայի Միացյալ Նահանգներից։ Սիրով շնորհավորում ենք հաղթանակի կապակցությամբ և պարգևատրում ԲՄԿ պատվոգրով։ Ես Դավիթ Փանոյանն եմ, ծնվել եմ Երևանում, 9 տարեկան եմ, ապրում եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, հայրս Վանաձորից է, մայրս Տաուշի մարզի Արձավետ գյուղից, Հովանես Շիրազ։ Մոր սրտի հետ աշխարհն եմ չափել, էլի մեծ են, ամեծ է ու անգին, արև աչքերի լույսն են աթափել, լուսնյակ դառնալով որդու ծոցքին, բայց հիմա քիչ է, թե աչքերս տամ, թե սիրտս այ մտամ մայրիկիս, ախ, մայր եկելուց ինչպես կշտանամ, մայս պատկերն է մայր հայրենիքիս։ Get it in choke? Yeah. David John, it can't be hooked. Keep your breath. Keep your breath. David, it can't hook. It's okay. Stop. I'm not fighting. Maybe some water? Yes. David, save it down and hook it down. Are you ready to go? You want to drink water?